Սիրելի ժողովուրդ, մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության Սուրբ Զատկի ճրագալույց է, եւ ես ցանկանում եմ բոլորիդ Սուրբ Զատիկը շնորհավորել Հիսուս Քրիստոսի երանիներով Մատթեոսի ավետարանից։ Երանիներ։ Երանի հոգով աղքատներին, որովհետեւ նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի սգավորներին, որովհետեւ նրանք պիտի մխիթարվեն։ Երանի հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Երանի նրանց, որ քաղցն ու ծարավն ունեն արդարության, որովհետև նրանք պիտի հագենան։ Երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն պիտի գտնեն։ Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Երանի խաղաղարարներին, որովհետև նրանք Աստծու որդիներ պիտի կոչվեն։ Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն, եւ իմ պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար խոսք սուտ ասեն։ Ցնծացէք եւ ուրախացէք, որովհետեւ երկնքում ձեր վարձը շատ է, քանի որ այսպես հալածեցին մարգարեներին, որոնք եկել էին ձեզնից առաջ։ Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնեալ է հարությունը Քրիստոսի։